Հենց հիմա մամուլի ամենաուշագրավ լուրերը տեսանյութը դիտեք մինչև վերջ։ Հնարավոր է Հայաստան Դաշինքն առաջադրի Ռոբերտ Քոչարյանին։ ԱԺ Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանն այսօր ճեպազրույցի ժամանակ անդրադարձավ հարցին, թե հնարավոր է Հանրապետության նախագահի իրենց թեկնածուն Ռոբերտ Քոչարյանը լինի։ Ես ասացի, որ անպայման քննարկումները լինելու են եւ մեր առաջադրումը մենք կհիմնավորենք եւ կներկայացնենք։ Մենք ելնում ենք նախ եւ առաջ Հայաստանի արչեւ ծառացած այն մարտահրավերներից եւ այն աղետի դեմ նառնելու եւ հետեւանքները նվազեցնելու վիճակից, որն այս իշխանությունը բերել է։ Երկրորդ, սահմանադրությամբ նախագահի կարգավիճակից բխողլի ազորությունները պետք է նկատի առնել։ Եվ այն ոչ թե իշխանությունը կամ միայն ընդդիմության թեկնածուն պետք է լինի, այլ պետք է ապահովի համահայկականությունը, համազգային ներուժի համախմբումը։ Մենք առաջնորդվում ենք այդ մոտեցումներով եւ ամենակարևոր հատկանիշներից մեկն այն է, որ թեկնածուն չպետք է լինի կուսակցական։ Ինչ վերաբերվում է կոնկրետ հիմնավորումներով թեկնածուին, առաջիկայում կներկայացնենք, ասաց Մինասյանը։ Նյութի աղբյուր լրագիր է ԵՄ։ Այս դեպքում ինչու մերժվեց Սերժը։ Փաշինյանի ասուլիսը կարելի է բնութագրել որպես թավշյա հեղափոխության մահախոսական։ Խոսելով ցանկացած թեմայից, Փաշինյանը հղում էր անում նախկին իրավիճակին։ Թուրքիայի հետ սահմանը ճանաչելու մասին հարցին ի պատասխան ասում է, որ Հայաստանում երբեք հայդատի քաղաքականություն չի վարվել եւ սահմանը կասկածի տակ չի դրվել եւ դա չի փոխվելու։ Խոսելով Արցախի մասին ասում է, որ նախկիներն էլ Արցախը ճանաչում էին ոչ միայն հայկական տարածք եւ դա չի փոխվելու։ Խոսելով հայ-ռուսական հարաբերությունների հապկի եւ այլնի մասին ասում է, որ Հայաստանն անկախ ամեն ինչից շարունակում է կատարել պայմանագրային պարտականությունները եւ դա չի փոխվելու։ Այդ դեպքում հետաքրքիր է, ինչն է փոխվել հեղափոխությունից հետո, եթե նախկիններն ամեն ինչ ճիշտ էին անում, ապա ինչն էր կոչված հեղափոխելու հեղափոխությունը։ Եթե նախկինները սխալ էին, ինչու էին հեղափոխական կառավարությունը շարունակում այդ սխալները։ Նյութի աղբյուր լրագիր է ԵՄ։ Հայաստանի Հանրապետության հաջորդ նախագահը կլինի այն մարդը, ում կընտրի ԿՊ-ն։ Պատգամավոր։ ԱԺ-ի իշխող մեծամասնությունը ժամանակավրեպ է համարում նախագահի թեկնածուի հարցի քննարկումը։ Այս մասին ԱԺ-ի ճեպազրույցների ժամանակ ասաց քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանը։ Այս մասին ընթացող իրավակարգավորումներով դեռևս 5-ից 6 օր ժամանակ կա, այսինքն Հայաստանը ունի փաստացի նախագահ։ Եվ այդպիսի իրավիճակում ժամանակավրեպ ենք համարում նման հարց քննարկելը, որովհետև օրենքը նախագահին հնարավորություն է տալիս դիմումը հետ վերցնելու։ Հետևաբար, քանի որ հարցը ժամանակավրեպ է, կանդրադառնանք այն պահին, երբ այդ պաշտոնը ըստ էության թափուր կլինի, իսկ պաշտոնն այս պահին թափուր չէ, ասաց Պապոյանը։ Ըստ Պապոյանի, նախագահին ընտրելու է ԿՊ խմբակցությունը։ Հայաստանի Հանրապետության հաջորդ նախագահը կլինի այն մարդը, ում կընտրի ԿՊ խմբակցության ղեկավար ֆորմատը եւ ԿՊ կուսակցությունը։ Հետևաբար, ընդհանրական չափանիշների մասին երեք վարչապետը խոսել է։ Թեկնածուն կլինի այն մարդը, ում կընտրի ԿՊ խմբակցությունը։ Մենք չենք կարող ընդդիմության տեղը պատասխանել թեկնածու կառաջադրեն, թե ոչ, բայց ընտրողը ԿՊ խմբակցությունն է, նշեց Գևորգ Պապոյանը։ ԿՊ խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանն էլ հավելեց, որ ԱԺ-ի կանոնակարգ սահմանադրական օրենքի 147-րդ հոդվածի համաձայն նախագահը հրաժարականի հայտարարությունից հետո ունի 7 օրյա ժամկետ։ Այդ ժամկետը սկսել է հոսել այսօրվանից եւ այդ 7 օրյա ժամկետում նախագահը կարող է գրավոր դիմումով հետ վերցնել իր հրաժարականի դիմումը։ Այդ շրջանում, քանի դեռ նախագահը կարող է հետ վերցնել դիմումը, պաշտոնապես սկսել են քննարկել թեկնածուների հարցը։ Ճիշտ չէ ինստիտուտի նկատմամբ, ասաց Վահագն Հովանիսյանը։ Ըստ նրա, թեկնածուների առաջադրման փուլը կսկսվի այդ 7 օրյա ժամկետն ավարտվելուց հետո, երբ ԱԺ-ի նախագահը պաշտոնապես կհրապարակի նախագահի հրաժարականի դիմումը։ Դրանից հետո, ըստ օրենսդրության, 5 օրյա ժամկետ է տրվում թեկնածուների առաջադրման համար։ Այդ 5 օրյա ժամկետում արդեն տեղի կունենան պաշտոնական քննարկումները։ Թեկնածուները պետք է լինեն որոշակի չափանիշներին համապատասխան, ասաց Հովակիմյանը։ Նյութի աղբյուր լրագիր է ԵՄ։ Արսեն Թորոսյանը պատասխանել է Արման Թաթոյանին։ ԱԺ-ի պատգամավոր առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը հայտարարություն է տարածել, որում նշված է. Մի քանի օր է, ինչ գործող ՄԻՊ Արման Թաթոյանը թմբկահարում է հոգեբուժարաններում մարդու իրավունքների խախտումների մասին եւ որ դրանք 2017-ից այս կողմ չեն փոփոխվել։ Դեռ 2018-ից մենք աշխատել ենք թե գործող հոգեկան առողջության պահպանման կենտրոնների շենքային պայմանների լավացման, թե ոլորտում համակարգային փոփոխությունների իրականացման համար։ Նյութի աղբյուր լրագիր է ԵՄ։ Նիկոլ Փաշինյանը որպես
Հանրապետության նախագահ ուզում է տեսնել մեկին, ով ընդհանրապես որևէ առարկություն չի հնչեցնի։ ԱԺՀ Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանը վտանգավոր է համարում նախագահի թեկնածուի վերաբերյալ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը։ Ես կարծում եմ, բավական վտանգավոր էր այն հայտարարությունը, որ պետք է բոլոր ինստիտուտների օրենսդիր գործադիր նախագահի ինստիտուտների միջև ներդաշնակեցում տեղի ունենա։ Եթե ավելի բաց և հանրամատչելի խոսենք սրա մասին, նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը որպես հանրապետության նախագահ ուզում է տեսնել մեկին, ով ընդհանրապես որևէ առարկություն չի հնչեցնի որևէ հարցի հետ կապված։ Այսինքն մարդ, որը ոչ մի խոչընդոտ չի ստեղծի նոր խնդիրների համար, այսինքն բացարձակ լուռ և անհաղորդ կլինի երկրում ստեղծված իրավիճակի հետ կապված, ասաց Աննա Գրիգորյանը։ Նյութի աղբյուր Լրագիր ԵՄ։ Հայաստան Դաշինքը քննարկում է նախագահի թեկնածուի հարցը, Արծվիկ Մինասյան։ Հայաստան Դաշինքը քննարկում է նախագահի թեկնածուի հարցը։ Այսօր ԱԺ ճեպազրույցների ժամանակ Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանն ասաց. «Մենք ներկայում քննարկման փուլում ենք անպայման մեր որոշման մասին կտեղեկացնենք»։ Մի քանի չափանիշներ նկատի առնելով առաջիկայում ավելի կոնկրետ կասենք, այն չափանիշները, որոնք ամրագրված են սահմանադրությամբ և վերաբերվում են նախագահի կարգավիճակին, համազգային նպատակներ հետապնդող և նաև համախմբում ապահովող անձին բնորոշ չափանիշներ, բնականաբար թեկնածության և առաջադրման մասով կներկայացնենք մեր որոշումը», ասաց Արծվիկ Մինասյանը։ Ըստ Մինասյանի, Նիկոլ Փաշինյանի խոսքը նախագահի թեկնածուի մասին վերաբերվում է իր իշխանությանը։ Եվ ակնհայտ է, որ այս խոսքի մեջ չկար այն հիմնական միտքը, նպատակադրումը, որն առկա է, անհրաժեշտ է մեր այսօրվա ստեղծված վիճակից դուրս գալու համար։ Նախագահը չի կարող միայն քաղաքական մեծամասնության սրտի նախագահը լինել։ Նախագահը պետք է ապահովի սահմանադրությամբ ամրագրված մոտեցումների լիարժեք իրականացումը, ասաց Մինասյանը։ Նյութի աղբյուր Լրագիր ԵՄ։ Դատախազությունը Արմեն Սարգսյանի մինչև նախագահ դառնալը այլ երկրի քաղաքացիների լինելու մասին հետքի հրապարակումն ուղարկել է ազգային անվտանգության ծառայություն։ Տեղեկությունը լուրերին փոխանցել է գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Ըստ նրա, հրապարակումը ԱԱՑ-ը է փոխանցվել, նկատի ունենալով, որ Սարգսյանի երկ քաղաքացիության փաստը թաքցնելու դեպքի արդիվ դեռևս 2021 թվականի ապրիլին հարուցվել է քրեական գործ փաստաթղթեր կեղծելու հատկանիշներով։ Հրապարակումը հենց այս գործի շրջանակում կդառնա ստուգման առարկա։ Նյութի աղբյուր Մամուլ ԵՄ։ Հարգելի վիդեոդիտող, ցանկանում ենք ձեզ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը 3 ստորագրել է իր հրաժարականի դիմումը։ Լուրեր են պատտվում, որ Նիկոլ Փաշինյանի մասին ֆիլմ է նկարահանվում, երբ կլինի ֆիլմը, դեռևս հայտնի չէ։